Բարձր սենյակիս է, Ստրոնդի Ղարիբյան եմ Ղարիբյան ռուստի և Ֆայնանս ընկերության կողմից, այո, արդեն այսօր հունվարի 16-2022 թվականը, և ինչպես տեսնում եք, շուկան թանկություն, սղաճ, տոկոսների բարձրացում, ստոք մարքեթի խնդիրներ, կորոնավայրուսի ապրանքի պակասություններ, խանութներում դատարկություններ, ուրբաթ օրը իրա լսացին, որ Հեմը ուրբաթ օրը միայն 56% աճ ունեցավ, 56%, ինչու, որովհետև պաշտոնյաները, գործավորները COVID-ի պատճառով չեն աշխատում եւ նորեն պահանջի հարց է։ Միայն մեկ օրինակն եմ տալի, անշուշտ վրան ուրիշ օրինակներ էլ շատ կան, բայց ինչևիցե ուզենք իքանամին որպես թանգություն, որպես սղաճ շատ լավ է, այսինքն լավ իքանամի մեջ ենք, ճիշտ է, թանգություն կա, ազդում է ժողովրդի վստահության վրա և գումար ծախսելու վրա, բայց բավականի փող էլ կա ժողովրդի ձեռքը, անշուշտ ուրբաթ օրը նորից շուկայական ստոք մարքեթը այն բիզնեսները, որ ուտելիքին կախյալու բիզնեսեր էին, օրինակ Folgers սուրճը համեմատ Starbucks-ին շատ ավելի լավ արել, որտեղ էս երկու տարվա մեջ ժողովրդը տունը լինելով փոխարեն Starbucks այցելեն, որ մեկ բաժակ սուրճին $10 են տալի, ենք պարզապես 60 սենթով սուրճ են սարքել տունը և խմել են։ Ուրեմն, եվ այդ տեսակ ընկերությունները, սիրիալները և այլ ուտելիքի նմանավանդ բավականի եկամուտներ ա ունեցել, բայց ինչևիցե ուզենք հանգարում ա մեկ մաս բիզնեսներին և օգնում ա մյուս մասը, մանավանդ տոկոսների բարձրացումը, որ արդեն կենտրոնական բանկի կողմից, ինչպես անցյալ անգամ ասանք, հայտարարությունները տեսել ենք, բայց տուներին կապված մորգեջների տոկոսները բարձրացման համար մեծամասնություն տանտերները այս վերջի քանի տարվա մեջ, չեմ ասում միայն կորոնավիրուսի վերջի 2 տարվա մեջ, այլ ընդհանրապես վերջի 2014-ից մինչև հիմա վերջի 8 տարվա մեջ բավականի էկույթին իրանց տան արժեքի բարձրացումը բարձրացել է և այդ բարձրացումները դեռ շարունակաբար բարձրանում են, ինչու, որ դեռ արժեքները բարձրանում են, որ անցյալ շաբաթներում դա մասի խոսացել եմ, նորից չեմ կրկնի, բայց ընդհանրապես դեռ առայժմ այս տարի էլ լուր կա, որ պետք է տոկոսները բարձրանա, հետո ես ուրիշ արժեքները բարձրանա, հետո ուրիշ լուրեր ունեմ, որ ձեզի կասեմ, բայց չմոռանանք կորոնավիրուսը, որ սկսավ անմիջապես, եթե հիշում եք, բանկերը ընդհանրապես ձեռնպայել են, line of credit-ները միանգամից կայնացրան, line of credit չին տալի, այդ մյուս տեսակի լոները կար, որ bank statement program-ներ էր կամ առանց tax-ից տանկ կայնացրան, ամենակարևորը, եթե հիշեք, Fannie Mae և Freddie Mac-ը, որ մեր վարկերն են արդում իմանոք, չէ, երկրորդական շուկան, որ տարիներ, ով որ իմ հետա վերջի արդեն 7 տարվա, 8 տարվա մեջ, սովորեր եք, բայց Fannie Mae և Freddie Mac ընկերությունները կամ որ բոլոր բանկերը, մեծամասնություն բանկերը կսովորեմ, բոլորը չասեմ, մեծամասնություն բանկերը, որ վարկերը դրվում ա, որ ասպեն ձեր լոնը արդյոք պետական ա դե չէ, անիմաստը paperwork-ը բիլը ումից ա գալի, բիլը գալիս ա Mr. Cooper-ից կամ որև ընկերությունից, բայց ումին ա պատկանում ձեր վարկը, մեծամասնությունը Fannie Mae և Freddie Mac-ին ա, որ privatized է նմա պետությունը, այս թղթատոմսը, այս լոնը, որ դուք ստանում եք բանկից, այդպեն այս բանկից այս լոնը վերջնում են և իրա այս կենտրոնական բանկը փողը տալիս, ինչ է, երկար պատմություն է, բայց եթե հիշում եք կորոնավիրուսը, որ էլավ, Fannie Mae և Freddie Mac եկան բոլոր refinance-ների վրա 0.5% fee adjustment դրան, fee adjustment-ը էլ եմ նորից բացատրեմ, բայց նորից նրանք, որ նոր են մեր հետ բացատրեմ, ուրեմն կա այսօր ասպեն տոկոսների ինչ ա, օրինակ եմ ասում,
Էլ եմ ասել, բայց տոկոսները օրական, որ ծրվում է, ցուցադրվում է, 1% չի, այսինքն այս չի, որ բոլորը, որ ստանում են 2.75 կամ 3, օրինակ 3 ասենք, այդ 3-ը մի հատ նմուշ են վերցնում, որ օրինակ, եթե 1 հոգի credit score-ը լինի 761 կամ լինի եւ լինի պարկը 20% կանխավճար եւ պարկը լինի 300,000-ից 500,000-ի մեջ եւ եթե լինի տուն, սեփական տուն եւ եթե լինի հողով տուն, ոչ թե կոնդոմինիում եւ այլն, այդ եթեները իր կողքի շարելով տոկոսը կլինի 3. Բայց նույն տոկոսների տակ 3 ամեն 1/8-ով 3.125, 3.25, 3.375, ասես 1/8, 1/8 բարձրացումներ ունի կամ հակառակը 2.875, 2.75 եւ այլն։ Սա ամեն մեկ բարձրացման կամ իջման կողքին ունի ծախս։ Այսինքն ասում եմ, որ եթե 3 3-ը այդ պայմաններով եւ եթե 3 ու 1-ը վերցնես, 3 ու 1-ի պարագայում օրինակ $2,000 քեզի credit կտանք, գումար կվճարենք։ Բայց ասում եմ, եթե credit score-ը քիչ է, այդ 2000-ը պետք է վճարես։ Ուրեմն մեկ առնելով մյուսը տալով չեմ ուզում հիմա confuse-անեմ, այդ կես տոկոս, ոչ թե տոկոսը տոկոսի վրա, այլ ծախսի վրա, ինչպես մեր 0 point, հաշիվ արեք տոկոսները 3 էր 0 point-ով, ասավ եթե refinance-ես անում 3 էս կես point-ով, եվ այդ կես point-ը փոխարինելու փոխարեն 3-ը առնելու համար էր, 3.1-ը refinance-ի համար էր, եթե հիշում եք մոտ 1.5 տարի 2020-ի սկիզբից, մինչև 2021-ի մեջտեղները, բոլոր refinance-ները եւ purchase money-ն մոտարպես 1/8 տոկոսի տարբերություն էր, որ հետո Fannie Mae Freddie Mac-ը հանան այդ կես տոկոսը, ինչու դրան իրանց պատճառները տվերին, որ օ pandemic-ը որ ելավ, ծախսերը, foreclosure-ները շատ այնելու եւ Fannie Mae Freddie Mac-ը իրանց գումարը շահելու համար այս կես տոկոսը դնում են, որ իրանց կորուստները balance անեն, որ սուտ էր, պարզապես չեմ ասում սուտ էր, այլ էդի մեկ պատճառներից էր, որ արտահայտվան եւ հայտարարան։ Բուն պատճառներից ես կարծում եմ, օգտագործելով, որ տոկոսը բարձրացնելով, մեկ մասը ժողովուրդը ընդհանրապես ձեռն պահել են refinance անելու, որտեղ նախքան որ pandemic սկսավ, տոկոսները երկուների մեջ չէր, ավելի բարձր էր, 2.5-ի իջավ pandemic-ից հետո, դրանից առաջ 3 տարի մեջ էր, ինչպես որ հիմա է։ Շո ինչ արավ այդ տոկոսը բանել, որ ժողովուրդին մի քիչ ընդհանրապես կարողանա հեռացնի, refinance-ով չզբաղվեն, որտեվ ռիսկ էր համարում pandemic-ը, ուր այդում ժողովուրդը կարող է գումար քաշեն վրեն եւ հետո խնդիր ունենանք, ինչ անենք, որ refinance չանեն կամ գումար չքաշեն եւ այդ հարցը դրան վրեն։ Բայց հիմա գվերադառնամ այս ասածից, ինչու եմ ասում, որտեվ equity-ները, որ բավականին շատ ացել է եւ շատանում է, վերջի նախկին 3-րդ երամսյակի, 4-րդը դեռ չկա, տանտերները մոտարապես $9.4 trillion equity ունեն, ամենից բարձրն է, որ պատմության մեջ Միացյալ Նահանգների տանտերները այդքան equity ունեն։ Եվ այս միջինը դրել են մոտարապես $178,000 ամեն մեկ ընտանիքի համար, այսքանի equity տեսնում ենք, եւ այսի 100%-ի մասին չի խոսքը, այսինքն այդ տան արժեքը 1 միլիոն է եւ 500,000 պարկ ունես, չեն ասում 500,000 equity ունես, ոչ, 20%-ը վրայից չեն հաշվում, այսինքն ով որ 178,000 ունի, 20%-ը դեր վրեն ավել ունի, որ ելում է մոտը ուրիշ $38,000, եւ այդը չեն հաշվում։ Շո մեծամասնություն
բանկերը կամ ֆինանսավորման ընկերությունները այդ 20%-ը պահում են, դե ոչ ավել, եթե հիշում եք, ես դեզի ցույց եմ տալի cash out-ի պարագայում նամանավան FHA loan-երը, դեզի ասում եմ, որ միայն FHA-ն է, որ high balance, այսինքն 640,000 ես վերև, մինչև 900,000, միայն FHA-ն է, որ թույլատրում է 80% հարաբերության cash out-ան, մնացածները Fannie, Freddie, Wells Fargo, Bank of America, եվ այլն, եվ այլն, Chase, եվ այլն, դեն ոչ մենքը միջև տան արժեքի 80%-ը դեզի վարկ չեն տան, ընդհանրապես 70-75%-ի հավայր։ So, մեծամասնությունը տոկոսները բարձրանալով սկսել են օգտագործել, անշուշտ նախապես են լինանում, որպես cash out-ին անում, որ investment անեն, գումար քաշին, տունը մեծացնին, ADU սարքին, credit card-երը վճարին, student loan-երը վճարին, եւ այլն, եւ այլն, հիմա տոկոսները սկսել են բարձրանալ, ավելի աշխուժացել են cash out-ների վրա, նախքան որ շատ ուշ լինի։ Mortgage rate-երը արդեն բարձրանում է, ինչպես հիմա նայեք, որ կենտրոնական բանկը հայտարարել, որ տոկոսները բարձրացնելու է այս տարի, այսինքն 2022-ին 4 անգամ, 2023-ին 3 անգամ եւ 2024-ին 2 անգամ սկսյալ մարտ ամսվանից, այսինքն մինչեւ հիմա ինչ որ տոկոսները տեսնում եք բարձրացելը, որ 10 տարվա treasury yield-ը, որ ցեզ ցույց եմ տալի, անուղագի կախյալ է 30 տարվա վարկերին, որ մոտ 1.7-ի շուրջա, իրականությամբ ինչ պետք է 2 լինի, բայց չի առաջմես, չեմ զարմանա, եթե մարտին ինչ որ հիմա տոկոս տեսնում եք, գոնե քառորդ, դե ոչ կես տոկոսը նորեն բարձրանա, այսինքն 4% լինելը տուների վարկերը մարտ ապրիլին բոլորովին զարմանալի չի լինի իմ համար։ So, վերջի սղաճը թանկությունները, որ տեսան, որ consumer price index կամ CPI-ն են ասում, որ դամեջ մտնում է մեկ մաս սեկտորներ բիզնեսային եւ ուտելիքներ մտնում է CPI-ի մեջ եւ դա վրայից հաշիվ են անում average սղաճը թանկությունը անցյալ տարվա բախտատելով, որ մոտ 6.8% էր թանկությունը, որ ամենից բարձրն ունեցել ենք հունիս 1982 թվականից մինչև հիմա։ Անշուշտ 1982 թվականի inflation-ը ոչ ոք չի ասում, որ այն ժամանակ տունի տոկոսները 16% էր, 12-ից 16% էր, դա մասին ոչ ոք չի խոսում, միայն ասում են սղաճը, բայց հիմակվա տոկոսները 0-ա, 1, 2-ա, տունի մասին չեմ խոսում, տունիները 3-ա, 12-14 էր 82 թվականին, որ սղաճը ելավ, բայց հիմա մոտարապես 2-3-ի մասը կազմում։ Շո, միջինը 3.3-ը Միացյալ Նահանգներում, որ մոտ 0.5% ավելի շատ է, քան անցյալ տարի, որևէ ազդեցություն չի թողնելու շուկայի վրա եւ չի անելու։ Այո, ոմանք մարդիկ կան, որ մեկից հետո կանդրադառնան, որ այդ տոկոսի բարձրացումը, որ անցյալ անգամ ցույց եմ տվել, ինչպես է payment-ից ազդելու, բայց չենք տեսնում, որ շուկան որևէ ձևի խանգարելու է։ Actually, Freddie Mac-ի chief economist-ներս մեկ ասա, որ սպասելիքն է, որ մինչև տարվա վերջ 0.5% եւս տոկոսները բարձրանա, որ նորից եմ ասում, չեմ կարծում մեծ խանգարել ունենա։ So, inflation-ը, որ կա սղաճ, որ կա թանկություն, որ կա 0.5% բարձրանում է, վատ լուր չի, այսինքն ինչ, այո, կապունի գործ է կանում, 0.5%-ը բարձրանում է, ինչպես վատ լուր չի, ես բարգար եմ, 0.5%-ը բարձրանալը լավ լուր է, ոչ, լավ լուր չի, բայց լավ լուր է, որպես ցուցադրում է, որ իկոնոմին հզոր ուժեղ է, այսինքն դուք էլ դրամ եք աշխատում, դուք էլ դրամ եք շինում, եթե իկոնոմին ուժեղ է, այսինքն պաշտոնյաները վարձերն է շատ անում, վարձ ասելով ամսավճարները, salary-ները, ռոճիկները։ So, իկոնոմին լավ է, եթե իկոնոմին լավ է, տոկոսները բարձրացնում են, it's a good news։ Միշտ ուզեցեք փակ տվեք աշուտ, որ իկոնոմին ուժեղ է, գումար աշխատեք եւ դուք էլ թանկ վճարեք, քան թե ընդհանրապես գումար չաշխատեք, եկամուտ չունենաք, աստված ոչ անի։
Ուրեմն ժողովուրդը ինչպես են կարողան են թե քաշատները ռիֆայնանսեր անում են, ինչպես ասում են շատերը կան ասում են line of credit կամ տունի վրա fix. Շատ հերազանները գալիցի եւ մի քիչ confusing դեր arrangements ժողովուրդ arrangements վստահ չեն տարբերությունները. Fix տոկոս, այսինքն թե ձեր պարկն է հիմա 400,000 դոլար եւ ասում եք գիտես ինչ մատը լինի 100,000 վրենտուր 500,000 մհան նոր loan դուր. Այսինքն ձեր 400,000-ի տոկոս ինչ որ կա դի կորցնում եք եւ ստանում եք նոր տոկոս 500,000-ի վրա կարող ավելի ավել կարող ավելի պակաս. Բայց տոկոսների քիչ լինել առաջում է դեռ մինչեւ մարտ. Մարտին էլ նորեն շատ չենք սպասում մեծ ազդեցություն ունենա, բայց ափսոս է ինչու ոչ. Մինչեւ այն ժամանակ էլ կարողա որ եւ չմոռանանք մի քիչ առաջ որ Fannie Mae Freddie Mac-ը stable-ս ու մասեմ այդ լուրը ասեմ հետո կկապեմ որ ինչպես Fannie Mae-ն կոտոկոսներ ասել 0.5% թե refinance-ս անում նույն բանը հիմա արդեն ասել են որ ապրիլից սկսելու է Fannie Mae-ն բարձրացել այդ տոկոսների charge-երը այսինքն high balance-ի վրա ասում որևէ loan որևէ loan 640,000-ից մինչև 900,000, հիմա գլորակացնում եմ նոմերները, բայց high balance հասկացողությունը, ըտանգ եթե cash out եք անում, ուրեմն 1.5% ոչ թե տոկոս, այլ fee, ծախսը, point-ը, այսինքն եթե տուն եք առնում եւ տոկոսը 3.5-ա, եթե cash out եք անում, նորեն տոկոսը 3.5-ա, բայց 1-ը point-ով, 1.5 point-ով, 1-ը 0 point-ով։ Տարբերություն տեսակ։ Fannie Mae-ն արդեն հայտարարել է, որ սկսելով, որ արդեն բանկերը չսխալվեն հենց այս ամսվանից, փետրվարից կսկսեն արդեն դնել իրանց տոկոսների վրա։ So I think getting cash out գումար ես քաշում, մինչև այսօր, մինչև ուրբաթ օրը որ անցավ, cash out-ի եւ տուն առնելու տարբերությունը շատ չնչին էր։ Կարամ ասեմ 40% կամ 3/8%-ը կապ ունի ինչքան equity-ի վրա էս։ Բայց ապրիլից մանկամից բարձրացնում են։ Ինչու՞, իմանում են, որ ժողովուրդը դիմելու են cash out-ի եւ ուզում են որ կամանցացնեն այդ խաղը մանավան high balance-ի վրա։ Home equity-ները կա որ line of credit են, որ հիմա տոկոսները որ կենտրոնական բանկը ասել է բարձրացնում, մի զարմանակ եթե 5-երի մեջ կամ 6-երի մեջ լինի։ Բայց տարբերությունը ինչա, անշուշտ մեկը adjustable-ա, մեկը interest only-ա, մեկը fix-ա, փոփոխական չի եւ մայր գումար էլ վճարում եք։ Բայց այդ չի միայն տարբերությունը, որ ասես լավ էնի քիչ է payment-ը, interest only-ա, to anyway-ը։ Հարցը այդ չի։ Հարցը մեկը նայեք ամենակարևորը, երբ եք հետ վճարելու։ Արդյոք կարճատև ասում ես, մեն line of credit եմ ուզում, մեկ տարով գործ ունեմ, մեկ տարի հետո փակելու եմ։ Այսինքն այդ line of credit-ը մեկ երկու տարվա մեջ կվճարեք, փակեք, այլ այլևս պետքությունը չեք ունենա։ Բայց եթե երկարատև ա, չեմ անում, երբ կվճարեմ, ես 200,000 դոլար գումար պետք ունեմ, հետևի այդ յուն սարքեմ, եւ այդ վարձը կամած կամած իրան տա, եւ կարող է 10 տարի, 20 տարի տևի։ Այն ժամանակ fix պետք ունես, որտեվ այդ line of credit or I should hang գելնի վերցնենք, մինչև 7-8-10-12 կարող է հետը հետո ինչ կան։ Շո բարձր տոկոսները, որ սկսա մարտի ամսվանից սկսելու, արդեն ժողովուրդը մեծամասնություն մանավան գնողները nervous լինելով սկսեր են տուն առնել հունվար արդեն 16-ին եւ հունվար ամիսը ճիշտ կարծես զատիկա կամ ամառա այդ տեսակ ժողովուրդը թափով տուն են առնում որովհետեւ ուզում են to beat the clock քան թե տոկոսները ավելի չի բարձացի միայն անցյալ շաբաթվանից այս շաբաթ purchase home application-ները տուն գնելու համար 2% աճ ունեցավ բավականի շատ էր 2% մեկ շաբաթվա մեջ անշուշտ համեմատ անցյալ տարվա հետ 17 տարի պակաս էր բայց ինչու որովհետև inventory չկա ընդհանրապես դեկտեմբերի մեջ չնչին բարձրացավ բայց դա անցյալ ամիս էր So mortgage-ի տոկոսները, որ բարձանում է, ժողովուրդը իրար անցու են, որտեղ չեն ուզում, որ կորցնեն, ինչպես ասեմ, տոկոսները։ Մանավանդ FHA եւ VA loan-երը, ինչու՞, որտեղ ամենից քիչ կանխավճարն են պահանջում 3.5% FHA-ի համար,
Անշուշտ մենք ունենք Fannie Mae-ը 3%, եւ VN-երը, որ չենք անում պետական զինվորական զինվորության մեջ պիկելես, ընդանք էլ մինչեւ 100% տանց FHA-ի application-ները 9% բարձացավ։ Application-ը refinance անելու համար 1/10 իջավ, որ մեծ թիվ չի, բայց ընդհանրապես տոկոսները բարձրանալ ես ձեզի շուտ եմ տվել նախկինում սլայդի վրա, բայց ուզում եմ, որ նորից ցույց տամ, ավելի ճիշտ հասկանաք, որ ինչ տարբերություն է տալու և ումին կազմի, ումին չի ազդի։ Խնդրում եմ մենակ նայենք սլայդ։ Ուրեմն, եթե ես $400,000 օրինակ եմ տվել, $400,000 վարկ, հիմա վարկը 8,000-ը կամ 2,000-ը կփոխվի ես օրինակը, և single family residence-ի մասին է խոսքը, 760 credit score-ով, եթե ձեր տոկոսը լինի 2.75, որ էլ չկա այլևս 2.75, այսինքն point վճարելով կա, բայց ընդհանրապես չկա, ձեր payment-ը կենի $1,633, եթե 3.25-ով վերցնեք, որ հիմա է, հիմա ներկայիս 3.25-ներով կա, ոչ թե ամեն մարդու համար, բայց կա, payment-ը կենի $1,741, ինչպես որ տեսնում ես, տարբերությունն է մոտ $108 ես երկուսի մեջ։ Եվ եթե տոկոսները 3.75, որ շատ հնարավոր է 2.7 ինձ հեռացանեք, 3.75 էլ տեսնենք, չեմ կարծում 2.7, բայց ինչևից է ուզենակ, որ ասեմ, կարող է, որ պատահի շատ շուտ, համեմատելով 2.75-ի հետ, $219 տարբերությունն է, $219. Եվ սպասում ենք, որ միջով տարվա վերջ կարող է 4 կամ 4.25 գնի, այդ 1968-ը նայելնելու, եւ 1968-ը չեմ բախտատի 2.75-ի հետ, այլ 3.25-ի հետ, որտեղ դա ավելի ռեալ է հիմա, 2.75-ը չկա, ուրեմն 4.25-ի եւ 3.25-ի տարբերությունը 400,000 վարկի համար $227 այս երկուսին, Եվ հետո բարձրանում է 4.75, 5, 6 և այլն, և այլն, և այլն։ Սա ինչպես տեսանք, տոկոսների բարձրացումը payment-ի վրա $100, $200 տարբերություն տալիս է։ Սա big money անշուշտ, բայց արդյոք ժողովուրդը ձեռնպայն էլ է տուն առնելու, երբ որ տոկոսները 5 կամ 6 կամ 7 կամ 10 կամ 20 էլ է, ոչ, որեն տուն են առնում, տուն ես որ չես առնում, որովհետև տոկոսը բարձր առնեմ, դե չառնեմ, տուն առնում ես, եթե payment կարող ես տաս կամ չես կարող տաս, անիմաստը տոկոսից ես, ու մարկը տոկոսը 2.5 է նորեն տուն չէր կարող առներ, ընդա համար ի՞նչ տարբերություն կան, այդ ուխտի պատմությունը պատմել եմ, չէ՞, ասում ա, հայրը տուննա, տղեն ներս ա վազում, ասում ա, հայրիկ դուսը ուխտ են ծախում, հատը, մեկ ոսկի, մեկ դրամ, ասում ա, որ չենք ուզում հայ տղես, անցնում ա տարիներ, 10 տարի վեջ, տղեն ներս ա գա, հայրիկ դուսը ուխտ են ծախում, հատը 10 ոսկի, ասում ա, գնա 10 տար, մե ոսկեր չուզեցիր, հիմա 10 ոսկեր, ասպես 10 տար, ասում տղես, երբ որ չունենք, չունենք, երբ որ ունենք, էլ այն ժամանակ անիմաստ արժեքը այդ օրվա շուկային ինչ է, այսօրվա շուկայական տոկոսները կամ տան արժեքները էսա որ կա, արդյոք իջնի, ոչ ոք չի իմանում, բայց եթե իջնի, նորեն կբարձրանա, կարևորը payment-ն է, որ մեկ քիչ առաջ ցույցացրեց, եթե payment-ի հնարավորություն ունես, եթե աշխատանք ունես, կարող ես payment-ը տաս, ուրեմն կարող ես տունն էլ առնես և պահես, ուրեմն տամ ես ու ապրում ես, investment չի, սոված արժեքի իջա, հակառակը շատ ունենք հիմա, upgrade ուրեք ուզում անեք, ամեն մարդ չի ուզում, մեր երկու բերջում քանդո եք արել, շնորհավոր, շատ լավ եք արել, 4 տարի առաջ արել եք, ինչքան էկույթին շատացել է, կամ 5 տարի, կամ 8 տարի, կամ երբ որ արել, կամ 2 տարի առաջ, թանգացել է առաջ լիմություն, հիմա ուզում եք մեծոտ տուն, բակ եք ուզում, օքեյ, ասպեք թանգ է, քո քանդոտ էլ է թանգ, ու քանդոտ կծախես թանգ, թանգ տուն կառնես, բայց կօգտագործես ես տոկոսներից, հիշում եմ, որ հայրենիքսեն ինձ հեռացայնում են, 90-ական թվականներում, որ ես նորի մեզ գործի մեջ, եթե մի ոգի $500,000-ի վարկ էր վեշնում, այդ իրա չուրթ են լենդինգը, որ թուղթերը, որ նայում ենք, որ այդ վարկը մինչև 30 տարի փակեր,
Ինչ ժամանակ իսկ շատ ավելի երիտասարդ եմ նայում իմ թիվերին, like wow. Ես մարդը 6000 պարկ արել, միջի պարկը փակի, 1.500.000 պարկ պետք է տար, ավել 1.800.000, 3 անգամը payment պետք է տար, որտեղ տոկոսները բարձր են։ Այսօր որ նայում ենք նույն թուղթերը, եթե մեկը 5-6000 պարկ ազում, միջի ուզենա փակի, ելը 7-8000 դոլար, տոկոսները քիչ են։ But we're spoiled. Այո, օգտագործ, ինչու՞ չէ, շահագործած են տոկոսենց հաստինելով, հիմա it's time to move on. Տոկոսեն վաղը եթե էլ իջավ, կիջացնես, refinance կանես, բայց առաջ մեզ տուն առնելու համար եթե սպասում ես իջնի, առաջ մեզ այդպիսի հարցերի լուր չկա, բայց նույնիսկ եթե իջնի, դժբախտաբար մեզ սլայդը չունեմ, որ նույնիսկ 10% իջնի, 10%, այսինքն այսով 1 միլիոն դոլարով տուն իջնի 900,000-ի, օրինակ եմ տալիս էսի, եւ տոկոսը, որ 2.75 էր, ասում եմ, արեք, հիմա 3.75 է լավ, payment-ըդ ավելի շատ այնելու 900,000 purchase price-ի վրա, քան թե 1 միլիոն purchase price-ի վրա, տոկոսը նա, որ payment-ի թխանգարմա, ոչ թե արժեք։ Մայն այն stock market-ը ուրբաթ ինչպես փակվավ, եւ ունեմ տոկոսներ, եւ ունեմ ուրիշ նորություններ, մանավանդ տուների լիստինգները լավացել են, շատացել են, դա մասին կխոսենք, մայն այն մարքեթը ինչպես ուրբաթ օրը փակվա։ Ուրեմն Dow Jones-ը 35,911, 201 point-ի չափ կորուստ ունեցավ, S&P-ն 4,662, 3 point շահ ունեցավ, Nasdaq-ը 14,893, 86 point շահեցավ Nasdaq-ը։ Գերմանական DAX-ը 15,883, 148 point կորուստ ունեցավ, Անգլիական ֆուտսին 7542, 20 point կորուստ ունեցավ, Նիքեյը 28124, 364 point կորուստ ունեցավ, եւ Շանհայը 3521, 34 point կորուստ ունեցավ Շանհայը։ Կարյուղը նաեւ կարյուղը դեռ 84 դոլար 28 սեն, 2 դոլար 16 սենտ աճ ունեցավ կարյուղը, ոսկին 1816, 5 դոլար 30 սենտ կորուստ ունեցավ, եւ արծաթը 22 դոլար 97 սենտ, 19 սենտ կորուստ ունեցավ, եւ պլատինումը 967 դոլար, 5 դոլարի չափ կորուստ ունեցավ պլատինումը։ Եվրոպական եվրո 1 դոլար 14 սենտ հավասար է 1 եվրոպական եվրո, 1 դոլար ուժեղացել է համեմատ եվրոյին, անգլիական բրիտիշ փաունդը 1 դոլար 37 սենտ, Bitcoin-ը 43195 էսի ուրբաթ օրվա stock market-ի փակման ժամերի հետաբախտված, եւ Հայաստանի դրամը 479 դոլար 50 սենտ, Հայաստանի դրամն ու մեկ դրամը լավացա։ 10 տարվա treasury-ը 30 տարվա վարկերը անուղակի հետևում են, ինչպես տեսնում եք ուրբաթ օրը 1.79, սա բեկի արդեն 2 լինի, եթե այսօր 2 չի, չեմ զարմանա մինչև մարտը ինչքան մոտիկանան կենտրոնական բանկի ժողովին 2%-ի հասնի, եթե ավելի շուտ չհասնի։ So, եթե տեսնում եք հունվարին արդեն 1.7, բայց դեկտեմբերին 1.4-ի մեջ է։ So, բավականին տոկոսները բարձրացել են բախտատելով treasury-ի։ So, market-ն իր վրա ցածեր ունի, բաներ կա, օրինակ hedge fund-ը ինչեր, որ առաջի անգամ BlackRock։ BlackRock-ը ամենից հզոր, ամենից մեծ աշխարհի ամենամեծ եւ ամենից հզոր hedge fund-երից ամենից ուժեղը, շատ փող ունեցողն է։ Եվ ուրբաթ օրը կամ անցյալ շաբաթ իրանց target-ը, expectation-ը դե missed-ed ու դե տոկոսները բարձրացման համար, եւ դա իմ համար որ wow, BlackRock-ը այսքան բան ունեցավ, ու մենք ասեմ ոչ թե nobody's safe։ Բայց տուն առնելը ընդհանրապես պահելը կամ հետև այդ սարքելը ապահովելը, վարձը ստանալը, nothing wrong with it, երկարատև, մանավանդ եթե կարողանաս քո ապագայի retirement-ի համար պատրաստությունները տեսնես։ 9% there still is not bad, առաջ մեզ այդքան վատ էլ չի, նորից եմ ասում, ելած բանի մասին մարդ չի, ասի why absurd, ելերա is done, անցած անցածա, move forward, բիկ առաջ դաս, առաջ մեզ տոկոսները հետ իջնելու որևէ լուր չկա, որևէ նույնիսկ ուղղություն կամ հույս էլ չկա, միակ բանը որ աստված ոչ արած հզոր մահ դեպք ենի,
մատ վիրուս կա որ ասեն ստամար ոչ վայրիս ոչ ոչինչ, ով որ բռնի գարանտի կմեռնես, աստված ոչ անի։ Այն ժամանակ տոկոսն է գցած որ who cares այն ժամ, բայց օրինակ եմ ուզում տամ մի քիչ էքստրեմ չափազանց օրինակ եմ տալի, որ իմանաք միտքս ինչ ա, որտեղ չեմ ուզում մեր երբեք ոչ ոք ապական չի իմանում, չկա գարանտի անի, հա ճիշտ կամ ճիշտ, բայց օրինակներ եմ տալի որ ինչ պայմաններով կարող են։ So ama 9%-ները bank statement program-ը առանց tax return-ի հոյակապա դեռ կա, կամ cash out անեք կամ չանեք, ճամբոները դեռ կան, cash out-ները դեռ կան, 3% down payment-ները դեռ կան, ամեն ինչը նույն տեղն է, 1%-ը բարձրորդ payment-ից վրա է ազդում։ So նայեք խնդրում եմ։ Առաջ ես օրինակը տալիս եմ, ինչպես տեսնենք 3% կանխավճարը պետք միայն մինչև 647,300-647 first time home buyer լինեք, 761 ձեր credit score-ը լինի, house հողով տուն single family-ը մեջ ենք բնակում, այսօր 3.5% 0 point-ով, 3.25 1.5 point-ով։ Նույն պայմաններով 10% կանխավճարի պարագայում 3.375 0 point-ով, 3.25 1.5 point-ով։ Նույն պայմաններով, բայց 20% equity ունենա կամ 20% down payment դնեք, 300,647,000 եւ 7.60 credit score լինի, single family residence room մեջ ենս բնակում, եւ 10% կլինի 2.99 մեկուկես point-ով, 3.375 0 point-ով։ Ընդհանրապես եւ 10%-ները սկսեն բարձրանալ, դեռ հիմա եւս ոչ, եթե հասնի օրինակ 4-երի մեջ, այն ժամանակ point վճարելը ավելի ձեռնատու այլում, բայց ոչ թե ամեն մարդու համար, կհաշվենք ձեր համար, կախում ունի ով ա, սո հեռացանեք, մենք ձեր համար կհաշվենք, արդյոք ձեռը տալի դե չէ։ 25 տարվա ֆիքսը, որ կարող ես դու cash out անես այսօր, գումար քաշես եւ տարիներ դել կրճատես, կարող է payment-ը չփոխվի նույնիսկ, եթե բարձր տոկոս ես տալի, կամ կարող է ընդհանրապես $100 միայն տարբերություն դա, այնօր մայթ հայնակից հեռացանա, ինչ որ հաշվանք մոտ 150-60,000 ձեր կանցնում էր, եւ միայն payment-ի մեջ $100 տարբերություն էր տալի, was good։ 20 տարվա ֆիքսը, այո, նույն պայմաններով 2.75 1 point-ով, 3.25 0 point-ով։ Օրինակ, ես հիմա հատ ամենալավագույն օրինակներից կարող եմ տամ, որ եթե մենք refinance անենք տարիները կրճատենք, ինչու ոչ 2.75 վերցնենք 20 տարով եւ 1 point-ն էլ վճարենք։ Why not? 15 տարվանը 2.125 1.5 point-ով, 2.5% 0 point-ով։ 10 տարվա ֆիքսը 2.375 0 point-ով, 2% 1.5 point-ով։ High balance on average 15% եթե կանխավճար դնեք, investment property or major check բնակում, house tool եթե լինի, PMI-ով 4.25 1.5 point-ով։ High balance-ները, այսինքն 647,000-ից մինչև $970,000 5% կանխավճարի պարագայում, 3.5% 0 point-ով, 3.25 1.5 point-ով։ Նույն պայմաններով, եթե միայն 10% կանխավճար դնեք, 3.625 0 point-ով, 3.25 1.5 point-ով։ 20% կանխավճարով 30 տարվա ֆիքսը 3.5 եւ 3.1 25 տարվանը նույն ձևի 2.5-ը։ 25 ու 30-ը միշտ նույն տոկոսն են մեծամասնությունը, միայն օգնում է որ տարիները կրճատես։ 2.875, 20 տարվանը կամ 3.375, 15 տարվա high balance-ը միջով 970-ը ստեն refinance-ի համար մյուս ամսվանից կփոխվի cash out-ի բարական, ոչ թե բարձ refinance-ի համար։ 2.5% կես 0 point-ով, 2.425 1.5 point-ով, 10 տարվա ֆիքսը 2.375 0 point-ով։ Ջամբոները որպես $3 million, այսից օրինակը տվել եմ ձեզի, 25% կանխավճարի պարագայում, կարող եք նույնիսկ 10% կանխավճար դնել, 3.75 0 point-ով, 3.375 1.5 point-ով։ 15 տարվա high balance-ը ջամբոն 3.425։ Ջամբոյի interest only-ն կա, մինչև $3 million interest only-ն, ես օրինակ տվեմ 30% equity պարագայում, 781 credit score-ով կնես 3.875։
ջամբոների short term 5 տարվա 7 տարվա, եթե տունը երկար չեք պահելու, ժամանակավորա կամ pay-off եք անելու, ինչպես տեսնում եք 2.625 5 տարվա fix-ը, 2.75 7 տարվա fix-ը եւ 2.8 10 տարվա fix-ը։ FHN-ներն էլ մի քիչ առաջ ասում եմ FHN-ների համար 2.875 0 point-ով 3.5% կանխավճարի պարագայում։ FHA-ի high balance-ը, այսինքն 647-ից 970,000, 2.875 0 point-ով։ FHA loan, եթե ունեք եւ FHA-ից FHA-ին փոխադրում, միայն տոկոսի չհասնելու համար 3.25 առանց point-ի, առանց ծախսի, առանց որևէ ծախս ունենաս։ Եթե cash-out եք անում, առաջմս մի FHA-ի պարագայում 620 credit score-ով 2.875, ես կարող է փոխվի շատ շուտով։ Եվ high balance-ի cash-out-ը նոր է մինչև 80% հարաբերության 620 score-ով 3%։ Bank statement program-ները, որ tax return չունեք, չեք ներկայացնում, եւ ուզում եք, որ միայն self-employed եք եւ ձեր bank statement-ների deposit-ներով հաշվենք, որ նայենք ինչքան եկամուտ եք ունեցել, այդի անշուշտ մանրամասեր հաշվարկներ կա, այդքան հեշտ էլ չի, բայց ինչևից է այդ option-ը կա, այդ program-ինը, ինչպես տեսնում եք 3.875 1.5 point-ով։ Եթե մենք cash out անենք նույն պայմաններով առանց tax return-ի 4% 1.5 point-ով։ Ստոկոսներ դրնալ as bad, այսինքն ճիշտ է, մեկ ինչ ավելի բարձր են, բայց ով ասեմ միշտ ծածկ մնալու հավիտենական, միշտ երիտասարդ եմ մնալու, ես նույն 20 տարեկանը չեմ, ամեն ինչը նույնը չի մնում, փոխվում է, սա էլ տանցից մեկն է, so no harm is done, որևէ պատճառ չկա ինքդ քեզի ծեծելու, որ կորցրանք ժամկետը կամ opportunity-ին, life to move on։ Լիստինգներն եմ ուզում ճուշտ տամ, բոլորը չեմ կարող ճուշտ տամ, մաղում ենք, մաքրում ենք, մեկ մասը ցույց եմ տալի, նրանք որ մենք կարծում ենք կամ թաղամասը լավ է, կամ արժեքը լավ է, կամ հնարավորությունները լավ է, so ամեն մեկը մեծ առավելություն ունեն, չի նշանակում միայն արժաներն եմ ցույց տալի, բայց ինչևիցե եթե ուզում եք այս լիստինգները տեսնեք, թիվ 1-ը մեկը loan-ի qualification-ը անենք, մինչև loan-ի ֆինանսավորումը չապովենք, տուն նայելը կամ ձեռազանցը հասցեն ուրա անիմաստ է, որտեղ որևէ դեր չի կատարելու այդի որդան լինելու։ So, եթե կարելի է, մհատ նայենք լիստինգները, եթե կարող եմ նա տեսնենք։ Այո, մայ լիստինգները, եթե կարելի է նայենք։ Առաջինը Վեն Նայզումա, երկու ընդասենյակ երեք լվացարան, ինչպես տեսնենք, մաքուր վիճակի մեջ է, շատ սիրուն ռիմազը դելած է, 1161 square feet տունի մեծությունն է, Homeowner Association-ն է $360 եւ asking price $389,000, սիրուն փայլիո լունի նստելու։ Օրինակ եմ տվել, եթե 5% միան կանխավճար դնեք, 5% եւ ձեր credit score 780 լինի եւ մեջն եք ապրելու, investment չի, 5%-ի պարագայում մա $19,450 down payment, ձեր payment-ը ամիս $1,721։ Property tax of homeowners association of ամենը միասին $2,516, դուք այսքան ցես տուն տանտերելն էլ այդ արժեքով, սնարը bad money, միայն 20,000 down payment-ի մասին է խոսքը։ Silmar, ինչպես մենք շատ սիրուն խոհանոցը դրիմադրելածը բարձումները, 1100 square feet մեծությունն է, attached 2 car garage ունի, ճիշտ է townhouse-ը, բայց Silmar-ը դեռ ճիշտ տունի նման է, Homeowner Association-ը միայն $330, այսինքն եւ private garage-ն է, այսինքն եւ huge mad patio ունի, եւ անշուշտ community pool-ն է, $415,000 asking price, լավ արժեքով, լավ տուներ կան։ Սա իմ լավ ընկերոջս Հայկի listing-ն է, շատ լավ real estate agent է Հայկը, իրա listing-ն է հոյակապ one bedroom-ը Glendale-ում, Homeowner Association-ը միայն $280, 931 square feet մեծությունն է, բավականին մեծ one bedroom-ը։ Հետաքրքրված ես, ինձ հեռաձայնեք, ես Հայկի նոմերը ձեզի կտամ, հոյակապ լավ տղա է, անպայման իրանից կարող եք ես տունը ստանալ, Landry-ն էլ մեծ սնա unit-ին է, Glendale-ում որպես one bedroom։ Chatsworth, երկու ընդասենյակ 3 լվացարան, 1096 square feet ունի մեծությունն է,
Homeowner Association amisa 400 dolar, asking price 500 dolar. Չասոր բայց նայեք վիճակը private garage-ով դիտեշտու եւ լավ թաղամասում անշուշ չասորտին է եւ մեծ patio ունի, խորովածի տեղ ունի 500 դոլար, շո լավ արժեքով լավ տուներ կան, այդ one bedroom դեսա Glendale 500 էր դի չասորտ ես մեկը նայեք մեզենին էլ ունի, լաֆտ էլ ունի, երկու ննջասյան երկու լվացարան 1073 square feet ունի մեծությունն է 469 դոլար homeowner association ա մեկ իշ թանգա բայց ինչ է վիճես գեղեցիկ patio-ով բաց տա բաց խոանոցով նայեք ասենք սիրուն նստելու տեղ ունի դա եւ դիկին մա գինի խմի քշերնդե 500000 դոլար asking price եւ սիրուն պարտեզել ունի խաղալու համար ինչեւ երեխաները հաստին այդ տարիքի որ շկոտի շտիտ ուզենաս փոխես Lake Balboa 3 ninjasenyak 3 լվացարան 1378 square feet ունի մեծությունը եւ շատ սիրուն ճաշակով ռիմոդելելած recess light-երով, խոանոցը countertop-ը, մանրատախտակները, գետինները, stainless steel appliance-ները, բավականին աշխատանք է գնացել, 625,000 դոլար եւ նաեւ սյուրուն մեծ նստալու տեղ ունի եւ իր private garage-ը, 625,000 դոլար Lake Balboa. Kruger Park, 3 ninjasenyak 3 լվացարան, 1651 square feet ունի մեծությունը, 350 դոլար Homeowner Association-ը նորից ինչպես տեսնում եք, շատ սիրուն ճաշակով ռիմոդելած է, recess light-երը, vaulted ceiling-ը, մանրատախտակները եւ այլն։ Good job. 629,000 դոլար asking price։ Միայն 380 դոլար է per square feet։ Այո, վերջին կամ եթե 380 դոլար per square feet տեսե, patio-ի մեծությունը, tennis court-ը եւ այլն։ It's a great buy, great buy. Glendale, 2 ninjasenyak 3 լվացարան, 1328 square feet ունի մեծությունը, էլ ինչպես տեսնում եք, ի վիճակի է տունը, 265 դոլար է միայն Homeowner Association-ը, բավականի քիչ է, 650,000 դոլար asking price, եւ տեսնում եք խոանոցի վիճակը, patio-ի վիճակը, նստելու տեղը, it's a great opportunity, եւ շատ լավ թաղամասում է, դա չմոռանանք, location is fantastic. West Hollywood, այո, West Hollywood 2 ninjasenyak 1 լվացարան 720 square feet-ա, բայց ես արդեն West Hollywood lifestyle-ա, այսինքն Hollywood-ի սիրտի մեջ եք, այդ heart of the Hollywood, Homeowner Association-ը միայն 424 դոլարա, asking price 675,000 դոլար, նա կարծում են աստղերի հետ ապրեն ու նայեն ու այդանգան, that's the place to be. Հողով տուները, house տուները, single family house-եր են, Lake Balboa, 4 ninjasenyak 2 լվացարան, 2000 square feet ունի մեծությունն է, 8000 square feet հողամասն է. Ստավրա ADU դնելը, այսինքն մտածելու տեղ չունի, որ երկրորդ unit հետևը սարկելը, եթե արդեն չունի, որ who knows, բայց փուլի տեղել ունի, ուրեմն 795,000 դոլար, վերմա 397 դոլար per square feet, համեմատ 2000 square feet-ի համար, it's a great price. Usually 8000-ը 1200-300 square feet տուների մասին է. Օրինակ, եթե 10% կանխավճար դնեք, եթե ձեր credit-ը լավ է, մոտ 80,000 դոլար down payment-ը նայելում, payment-ը մա 3264 դոլար, tax and insurance-ով 908 դոլար, բոլորը միասին 4172 դոլար, եթե օրինակ 180,000 կամ 200,000 գումար ունես, 80,000 ստի down payment ես դնում, 120,000-ն էլ հետևը ADU ես կարող սարկես։ Hollywood, Hollywood-ի կենտրոն Vine-ի վրա, փոքր տունա, փոքր հողա, սիրուն սարկված է, լավ թաղամասում է, եթե Hollywood փոքր տուն է կուզում լավ թաղամասում, 1340 square feet-ը, 4,000 հողամասն է, 800,000 դոլար asking price, բայց ինչպես ասեմ, Hollywood-ի Heart of Hollywood, Viney, Moderna, it's a great location. Granada Hills, 3 ninjasenyak 2 լվացարան, 1862 square feet ունի մեծությունն է, 7732 square feet-ը հողամասն է. Եվ էսի հետևը դեռ տեղ ունի անշուշտ սարկելու համար, եթե ADU սարկեք, 830,000 դոլար asking price. Reseda, 3 ninjasenyak 2 լվացարան, շատ սիրուն ռիմոդել են արել, nicely done, ճաշակով գործ են տարել, 1600 square feet ունի մեծությունն է, 9200 հողամասն է, asking price 900,000 դոլար։
Glendale 4-նջասենյակ 3 լվացարան 2255 square feet ունի մեծությունն է, 6669 square feet հողամասի մեծությունն է, asking price 1,325,000 դոլար, Glendale-ի լավ թաղամասներից մեկն է, ճաշակով մատ ավելի character-ով տուն է, շատ original պահված է, շատ չես ուզում ստան տակից քանդելը ռիմոդելանել, նախընտրելի է, որ իր original-ությունը պահես, միայն upgrade անես ավելի նոր ապրանքներով, որտեղ ապսոսա էս ստայլի տունը, կորցնես Spanish look-ը, եվ ուզում ես պահես նույն ձևի, որ կարող ես, անշուշտ extension-ներն էլ ունի կողքից. Faircrest High, այսինքն կարող եմ ասել Beverly-ի, Hollywood-ի, Mid-Wilshire-ի, մեջտեղն է Brentwood-ի մոտերն է. So very շատ հարգի տեղա 2378 square feet մեծությունն է տունինը 6000 հողամասն է 1,600,000 դոլար over իմանում է Faircrest-ը որտեղ է ինչպես ասեմ Brentwood-ի այդ թաղամասերն են so Los Angeles-ը համարվում բայց Los Angeles-ի թանգանոց թաղամասները Vacation Home-երը որպես Second Homes կամ Vacation Home Cathedral City մոդելած 4-նջասենյակ 3 լվացարան 1734 square feet տունի մեծությունն է 8700 square feet հողամասն է asking price 549,000 դոլար asking price your private pool-ն ունի անշուշտ եւ երկու հարկի վրա որպես երկու հարկանոց չի մեզանին ունի բայց բակ իջնելու համար այդ աստիճաններից կարող եք վեր ցածանեք երկրորդ հարկ եթալու համար եւ ես էլ իր pool Big Bear, այո, Big Bear, 3-նջասենյակ, 3 լվացարան, այս տունը հայրենակիցներ, նստած է մոտ 2.5 acre հողի վրա, տունը ինչպես տեսնեք, նորեն character-ը ունի, իր ճաշակը ունի, շատ տարօրինակ, specific, unique մատ տեսք ունի, բայց 550,000 դոլար, ինչպես ասեմ, 2.5 acre հողամասն է, 108,000 square feet, հողն է Big Bear-ում, so այդ տեսնում ես այդ մեծ լատը, հիմա նկարը շատ բավականի չի ցույց տալի, բայց 1568 ինքը տոնն է արդեն, տոնը փոքրել չի, բայց 2.5 էկրին է լատ ունես։ Lake Arrowhead 3-նջասենյակ 3 լվացարան, 1640 square feet, 2020 թվականի շինարարությունը, brand new շինարարություն 2020 թվականին եւ asking price 739,000 դոլար Lake Arrowhead այս վիճակով տուն, որ ինչպես ասեմ brand new է եւ view-ը լունես անշուշտ իր դեքով, իր ամեն մանրամասելով երկու հարկի դեք ունես, ցած ունես, որտեղ նոր է գոնե իմանում ես հաջորդ 10 տարին բացի upgrade ծախսեր չունես։ Ինչպես տեսակ, լիստինգը շատ ավելի կան, շատ ավելի կապունի ով ես, որդ ես, ինչ ես հարնում, բայց նախկինում ասել եմ, կարող է ոմանքը դեռ այդքան վստահ չեն, մեր ընկերություն, ինչպես իմանում եք, ունենք ֆինանսավորման բաժինը, we do the loans, the financing, եւ ունենք the real estate-ի բաժինը, որ զբաղվում ենք ձեր համար տուն առնելու, կամ եթե վաճառքի տուն ունեք, սիրով դել կարող ենք վաճառել, հակառակը ասեմ հիշացնեմ, ունենք բավականի հայրենակիցներ, որ pre-approved-ելած սպասում են շարքի մեջ, լինի կանդոմինիումի գնող, տունի գնող, unit-ի գնող, պատրաստ loan approved, մենք պետք է ասենք, Ռոնի, ես ուզում եմ մեր տունը վաճառենք համաձայն արժեքի վրա, մի ամիս հետո գումարը ստանանք, ոչ open house, ոչ գլխացա, ոչ էսի ներքի, ոչ էսի արա, ոչ էսի արա։ Բայները պատրաստ ունենք, շարք կայնած են, գնողներն էլ դուք հետաքրված եք վաճառելու, առանց գլխացավի buyer and seller-ը վերջացնենք այդ։ Բայց եթե շուկայի մեջ եք տուն առնելու համար, անպայման pre-qualification-ը պետք է նայեք, տեսնենք, որ մեծամասնություն վաճառողները, ասում են, միչև չիմանամ ես հայրենակիցը կարող է տուն առնի դե ոչ, վարկանի դե ոչ, իսկ մի appointment-ը շո տունը ցույց տաս, անիմաստ է։ Եթե ուզում եք տուն առնել pre-qualify, եթե ասամ upgrade անելու հարցն էլ խնդիր չի։ Այսօր ինչպես ասա, կարող է փոքր տուն եք առի, արժան տուն եք առի, առաջին տունն էլ է, հիմա շահեր եք վրան,
Եվ ուզում եք ափգրեյդ անեք, մեծ առնեք, շիրով, այսինքն ծախեք, էնի կառնեք։ Հիմա տարբեր տեսակներ կա։ Շնորհակալ եմ և կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ, տեսություն։